որպիսի մեզ հանրային ծննդի օբյեկտների առանձնացն են, որպիսի անհավասար մրցակցային պայմաններ չլինեն, մենք պատրաստ ենք փակել մեր խոհանոցները և կդառնանք մասնագիտացված ակումբ, որտեղ մարդիկ գիտակցաբար գալիս են նարգիլե ծխողները, ինչի համար նույն ծխախոտ ծխողին, վեյպ ծխողին, հա, փոխարինիչներ ծխողին ալտերնատիվա է դերևորինքը, այսինքն մարդը կարող է սննդի օբյեկտից դուրս գալ, 1-2 րոպեում իր ծխախոտը ծխել և ներս մտնել միանալ իր խնջույքին։ Նարգիլեի պարագայում նման այլընտրանք չկա։ Նարգիլե ծխողը չի կարող դուրս գալ, պատրաստել նարգիլեն դրսում կամ ինչ-որ մեկի իր համար պատրաստի ծխի, դա նաև մշակույթ է, դա նաև ժամանցի վայր է։ Մի հարց է տան, դուք ասում պատրաստել խոհանոցը փակել, բայց խմիչքների մատուցում կլինի, իրենք հա, ասենք սուրբ սուրբ կամ յուտ կամ ամոլայք մի ձեր մոտ կարման սպարել։ Բնականաբար։ Իսկ դա անհավասար պայմաններ չի ստացի այն ընկերությունների հետ, որոնցում է ուղարկում վաճառվում է, որոնք նարգիլե չեն մատուցում։ Ես այդպիսի սննդի կետ երևի թե չգիտեմ, որը խոհանոց չունի, հա, միայն ալկոհոլ է վաճառում կամ միայն բարը շահագործում։ Բացի դրանից, պարոն Թոնյան, մենք առաջարկել ենք լիցենզիայի գաղափարը, հա, կլինի դա քաղաքային ուղի տեսքով կամ ինչ-որ տեսքով, ինձ թվում է բավականին բարձր գնով, որը որ բյուջե մուտքեր կապահովի, այսինքն բացի նրանից, որ մենք հրաժարվում ենք խոհանոցից, հա, անհավասար մրցակցային պայմաններ չլինելու համար, մենք նաև առաջարկել ենք լիցենզավորման գաղափար։ Այսինքն դուք լիցենզավորվող առանձին գործունեության տեսակի նեք նստակ պահանջներով պատրաստել դուրս վճարել։ Պետք է որոշենք առաջարկների մեջ նշել։ Չէ, ձեր համար տանելի բերելու չէ։ Առաջարկի մեջ նշել ենք նաև քննարկումների ժամանակ 1.5-ից 2 միլիոն դրամ տարեկան։ Շնորհակալություն։